ați vrut să nu capăți care stă în toate. Vă să vin cărtița noastră, îți vă rog, mă ajută de viață, mă rog, pentru că așa nu-i pară tot. Nai, mas chegar era isto, não se acabaria nem havia. Seria uma desobediência, não era? Nai, falou que não acto, nai, para mim, como tem que ser, pode existir. Ուրախ եմ ձեզ ողջունելու Հայաստանի Հանրապետությունում, նաև ուրախ եմ նախագահական նստավայրն ու ձեզ ընդունելու։ Իրականում ձեր այցելությունը եւս մեկ վկայություն է մեր անհիշելի ժամանակներից դարավոր բարեկամության։ Եվ իրականում կարելի ասել, որ վերջին տարիներին հատկապես մեր հարաբերությունները դինամիկ զարգանում են։ Եվ այդ հարաբերություններում առանձնահատուկ տեղ ունեն այս միջ խորհրդարանական հարաբերությունները։ Երբ որ մենք նայում ենք մեր երկու երկրների պոտենցիալը, մենք շատ անելիքներ ունենք, կարող ենք մեր տնտեսական հնարավորությունները օգտագործել երկու երկրների բարեկեցության բարձրացման համար, բայց մենք դեռևս այդ աստիճանի չենք կարողանում անել։ Մեկ անգամ եւս բարի գալուստ, ես համոզված եմ, որ ցար այցելությունը նպաստի ավելի բարձր մակարդակի դարձնի մեր երկու երկրների հարաբերությունները։ Շուկրան սիատ ռեիս։ Շնորհակալություն մեծ արգո պարոն նախագահ։ Մենք հպարտ ենք հանդիպելու ձեզ հետ եւ շնորհակալություն ենք հայտնում նաեւ այս ընձեռնված լավ հնարավորության համար, որը դուք մեզ եք ընձեռել, այցելելու ձեր գերազանցությանը։ Դուք գիտեք, որ Իրաքում կան շատ ազգային փոքրամասնություններ, հասարակության տարբեր շերտեր, որոնց թվում են մտնում ինչպես քրդերը, թուրքմենները, այդ թվում նաեւ հայերը, նույն քրիստոնյաները։